Ես կցանկանայի ընդամենը ուշադրություն դարձնել հետևյալ մի քանի հարցերին եւ կցանկանայի, որ կառավարությունը եւս այս հարցին մոտենա հստակ, այսինքն մենք պետք է խնդիր դնենք եւ իրականացնենք, որ արցախցի յուրաքանչյուր ընտանիք, ովքեր այս պահին կամ մինչեւ բռնի տեղահանումը Երևանում կամ Հայաստանի այլ քաղաքներում բնակարան չի ունեցել, նրանք բոլորը ապահովեն բնակարանով։ Ընդ որում ոչ թե իմիտացիա ստեղծենք, որ մենք նրանց օգնեցինք, այլ ռեալ օգնությամբ, որ որևէ արցախցի անտուն չմնա։ Ես նաև արցախցիներին կոչ եմ անում տարբեր պատճառաբանություններով, տարբեր քարոզչական ազդեցությունների տակ ելնելով չհրաժարվեն ընդունել Հայաստանի քաղաքացիություն։ Իհարկե, իրենց գործն է, յուրաքանչյուր մարդու իրավունքն է, բայց հայաստանյան կյանքին լիակատար ինտեգրվելու համար պետք է ընդունել Հայաստանի քաղաքացիություն, եթե իհարկե ցանկությունը մնալ, ապրել, արարել Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ կառավարությունն էլ պետք է ամեն ինչ անի, որ օր առաջ այդ բնակարանային խնդիրը լուծվի։ Ընդ որում ես մի անգամ ասել եմ, հիմա եւս խնդրում եմ, որ ձև գտնենք, որ նրանք, ովքեր ուզում են ապրել գյուղական բնակավայրերում, իրենց տրվի շատ ավելի շատ միջոցներ։ Շնորհակալություն։